Գիտեք, մենք մեր հաղորդակցության մեջ միշտ ասում ենք, եկեք մտածենք միասին, քննարկենք միասին եւ որոշենք միասին եւ իրագործենք միասին, հա? Այդ միշտ, ուրեմն հենց նախաձեռնության սկզբից դա երևում է եւ իհարկե այս ամեն ինչը պետք է վերածվի կոնկրետ եւ մեծ մասշտաբային ծրագրերի բոլոր ուղղություններով, իհարկե նաեւ Արցախի ուղղությունով, բայց փորձեմ մոտեցումը ուրեմն նկարագրեմ, հա, մենք կուզենք, որ միասին մենք այդ ծրագրերը ոնց որ գեներացնենք, միասին փորձենք քննարկել, հա, եւ ընտրենք ամենակարևորը, կարևորագույնները եւ իրատեսականները եւ նաեւ ներգրավելով մասնագետներին այդ ուղություններով։